Ֆիլման են ենթարկել, որ քան տեղեկացա մեր բազմաթիվ երիտասարդների, գիտեք, ակամայից հիշեցի, որ մեկ տարի առաջ այդ երիտասարդների մեծ մասին Ֆիլման են ենթարկել կառավարության մեկ այլ շենքի, կրթության գիտության նախարարության դիմացից, որտեղ այդ երիտասարդները պահանջում էին չկոտրել ազգային ողնաշարը, չհանել հայագիտական առարկաները, չհանել ռազմագիտություն առարկան, պահպանել մեր ազգային ոգին, որին ամեն ինչով խոչընդոտում էր կրթության նախարար Արայիկ Հարությունյանը, խոստանում էր դաշնակցական երիտասարդներին տուփերով կոռուպցիոն քրեական գործեր ուղարկել դաշնակցության գրասենյակ, Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ մի արտառոտ արտահայտություն ունեցավ, որ ուղղակի գետինը կարող էր մտնել ցանկացած դպրոցական կրթություն ունեցող մարդ, որ խոսքի մեջ ասեց հայերը կովկասյան ժողովուրդ են եւ մեր երիտասարդներից Գորը Սարգսյան ասեց, պարոն վարչապետ, մենք հնդ եվրոպացի ենք եւ ոչ թե կովկասյան ժողովուրդ։ Այդ երիտասարդներին բերման ենթարկեցին Բիրտ ուժով հսկայական կարմիր բերետավորների զորախմբեր հանելով։ Հետո այդ Պորոտախոս Արայիկ Հարությունյանը այլևս նախարար չէ, հիմա եկել է այստեղ Նիկոլ Փաշինյանի գլխավոր խորհրդական է աշխատում։ Այդ բոլոր Արայիկ Հարությունյանի պաշտպանող պատգամավորները, ձայները հիմա դուրս չի գալի, բոլորը միայն սելֆիի համար, իբր թե առաջնագիծ էին գնում։ Այդ երիտասարդները առաջին օրվանից գնացին առաջնագիծ, մինչև վերջ կանգնեցին մարտական հերթապահության, մնացին, դիրքեր գրավեցին, այդ երիտասարդներից նաև զոհեր եղան, այսօր էլ քաղաքական պայքար է բերման են ենթարկվել։ Այդ երիտասարդներն են, որ այս երկրի ավարած ամբողջ կուսակցության տեսակը վերացող է այս երկրի։ Տեխնո երաշխությամբ Հայաստանի անկախության տոն է նշում։ Կներեք, մի քիչ երկարացնեմ։ 2019 թվականի սեպտեմբեր 21 Գյումրիում այս կառավարությունը նշում էր Հայաստանի անկախության օրը։ Չգիտեմ, բոլորդ կարող եք ձեր արխիվները հեռուստատեսությունների հանել, բավական եղավ, կարելի է ամեն ինչ արդեն ասել։ Սև Բերդում նշում էին Հայաստանի անկախության օրը։ Ինչ հասարակական կազմակերպություն, արժանի, անարժան պաշտոնյա դեպուտատ կար, լցված էին դահլիճում, ու պետք է տեսնեք այն խայտառակությունը, Հայաստանի զինված ուժերի ամբողջ հրամանատարական կազմը մի անկյունում ոտքի վրա կանգնած էր։ Սա է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, սա է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Սեպտեմբեր 21 2019, հիմա ասում են ինչի եղավ, այդպես եղավ, գեներալներին, հրամանատարներին Սև Բերդում նստած էին ՊՊՑ գունդ գրավողներ, 3 ոստիկանների սպանության հեղինակներ, առոք-փառոք նստած էին դահլիճում, բանակի ամբողջ հրամանատարությունը անկյունում կանգնած էր, ի վերջո ստիպած նրանք դուրս եկան դահլիճից։ Սա խորհրդանշում է ամբողջ 2.5 տարի կառավարումը, բանակը եւ այսօրվա արդյունքը։ Շնորհակալ եմ, այլ բան չի լինելու։